կամ նրանք հայ չեն, կամ հոգեկան հիվանդ են, կամ են նժդեի ասած հայտականքն են։ Սիմ կուսակության նպատակն է Հայաստանում թույլ չտալ ազգային արժե համակարգի ոչնչացումը։ Չկա նիկոլական իշխանություն, նրանք գտնվում են խորը, այսպես ասած, մանտրաժի, այսպես ասենք, մեջ, և ի վիճակի չեն ընդհանրապես ոչ բան անել։ Մեր ժողովուրդը մի քիչ միամտացել էր, մյուս կողմից երի մի քիչ չարացել էր, մյուս կողմից երի մի քիչ, չգիտեմ, նախանձներ մտել մեր ժողովրդի մեջ, թե ինչ, կարողացան խաբել, այսօր այդ մարդկանց մեծ մասը սթափվել է։ Այստեղ հարց է ցակում, իսկ եթե մի երկրի նախագահ մտահոգված է թշնամի երկրի արտահանումը ապահովելու, սա ի՞նչ է։ Բարև ձեզ, Կրկինուր Փատիրիկուն է, և շաբաթվա գլխավոր իրադարձությունները ամփոփում ենք Սահմանադրական Իրավունք Միություն Կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Բաբուխանյան, այս նախագիծը շարունակելու համար, և միանգամից արձնենք շաբաթվա գլխավոր իրադարձությունները վերջից, հա, 3 տեղի ունեցավ մեր պատմության թերևս ամենաամոթալի էջերից մեկի ականատեսը եղանք, զորահանդես Բաքվում, իրենք տոնում էին իրենց հաղթանակը, նախ այս ամենի վերաբերյալ, հա, նրանք ցուցադրեցին իրենց ձենքերը, հնարավորությունները, և հնչեց նաև ևս մեկ վտանգավոր հայտարություն, որ Երևանը, Սևանալիչն ու Զանգեզուրը իրենց պատմական հողերն են։ Այո, և իսկապես ցավալի է, որ մենք հասանք այդ օրվան, երբ որ ականատեսը եղանք այդ խայտառակ իրավիճակին, ցավոք սրտի այն մարդիկ, ովքեր հասցրեցին դրան, կարծես թե առանձնապես վատ իրենց չեն զգում, ինչը շատ զարմանալի և անբացատրելի է պարզապես, բայց նայեք, իսկապես շատ նոր իրավիճակ է սկսվել, և երբ որ Էրդողան ասում է Հայաստանում, տարածաշրջանում, Անդրկովկասի տարածաշրջանում հիմա նոր դարաշրջան է, այդ նոր դարաշրջանը իսկապես մենք արդեն տեսնում ենք, և այդ նոր դարաշրջանը սկսեց ոչ թե 3, այլ սկսեց այն պահին, երբ որ Էրդողանը Պոլիսի Սուրբ Սոֆիա տաճարը, ուրեմն, դարձրեց իսլամական, իսլամիզացրեց, և իրենց սուլտանների այդ թրերի վրա ինչ-որ երդումներ սկսեց, երդումներ կերավ, հրաժարվեց Աթաթուրքի ճանապարհից, այսինքն ոչ կայսերական, ոչ իսլամական Թուրքիայի տեսլականից, և վերադարձավ սուլթանական, այսինքն Օսմանյան կայսրության գաղափարախոսությանը, դա պաշտոնապես հայտարարվեց, և դրանից սկսվեց իր, ուրեմն, արշավը հայերի դեմ, քրիստոնյաների դեմ, այն տարածքներում ապրող ժողովուրդների դեմ, ովքեր ժամանակին իրանք բռնազավթել էին և մցրել էին Օսմանյան կայսրության մեջ, և դրանով իհարկե նա զարկ տվեց նաև Անդրկովկասում նոր իրավիճակին, պատերազմ, և տեսեք, շատ հատկանշական է, որ թուրքական բանակը երեկ անցավ Բաքվի փողոցներով, իրականում դա Ալիևի կողմից իհարկե պարտություն է, որովհետև Թուրքիան օկուպացրեց ըստ էության, և այսպես ասած անշլուզի ենթարկեց Ադրբեջանը։ Թուրքական բանակը այդ փողոցներով անցել էր 102 տարի առաջ, 1918 թվականի սեպտեմբերին, երբ որ Թուրքիան այն ժամանակ նորից մտավ, ուրեմն, Անդրկովկաս, գրավեց բազմաթիվ տարածքներ, և հասավ Բաքու, գրավեց Բաքուն, ջարդելով, ցավոք սրտի ջարդելով հայկական դիմադրությունը, իսկ հայերը Շահումյանի գլխավորությամբ 30 հազարանոց բանակ էին կանգնացրել թուրքերի դեմ, այնուամենայնիվ նա գրավեց Բաքուն, և թուրքերի սվինների վրա ստեղծեց 3-րդ թուրքական պետությունը, Ադրբեջանը, որը որ այնուհետև իհարկե անցավ Ռուսաստանի ազդեցության տակ կամ վերահսկողության տակ, և 3 թուրքերը վերահաստատեցին իրենց ներկայությունը Բաքվում, Բաքվի կենտրոնում թուրքական զորամասով
Եվ դա նաև շատ լուրջ մարտահրավեր է նաև Ռուսաստանին, որովհետև դրանով Թուրքիան ասաց, որ այսուհետև ես եմ լինելու Ադրբեջանում տերտիրականը եւ Ադրբեջանը հանում եմ այն նախկին 102 տարվա ուրեմն այն բանաձևերից, որտեղ Ռուսաստան այս կամ այն չափով ուրեմն ազդեցություններ ունենում եւ Թուրքիան չէր կարողանում այսպես անմիջապես խառնվել process-ներին, թեև իհարկե սովետականության քայքայումից հետո Ադրբեջանը ամեն օր գնում էր այդ ճանապարով, ամեն օր մոտենում էր այս գիզակետին, բայց բոլոր դեպքերում փաստը մնում է փաստ, որ հենց 3 դա տեղի ունեցավ եւ վերջապես Էրդողանը փաստորեն մարտահրավեր նետեց ամբողջ քաղաքակիրթ մարդկությանը, ուրեմն հիշելով Վենվերին, հիշելով հայոց ցեղասպանության հեղինակներին եւ այն ցեղասպանության, որին ճանաչել են եւ որը ճանաչել են եւ որը դատապարտել են աշխարհի բազմաթիվ առաջատար երկրներ, բայց թող չմոռանա, որ եւ Վենվերի եւ մնացածի ճակատագիրը ինչպես ավարտվեց եւ թող Ադրբեջանը նույնպես չմոռանա, որ հավանաբար նրանք էйֆորիայի մեջ են այդ արյունից, որի մեջ թաթախվեց Ալիևը, ընդ որում ոչ միայն հայերի արյունից, այլ սեփական նաեւ ժողովրդի արյունից, նա մտել է ինչ որ էйֆորիայի մեջ, բայց պետք է զգուշացնենք Ադրբեջանին, որ դրանով նա փորձում է պրովոկացիա կազմակերպել տարածաշրջանում, բայց այդ պրովոկացիայի վերջը լինելու է այնպես, ինչպես եղավ բոլոր պրովոկատորների վերջը, այսինքն նա կկորցնի հենց Ադրբեջանը։ Եթե գնա տարածաշրջանում մեծ պատերազմի, ուրեմն սանձազերծման։ Պարոն Բաբախյան, նման արձագանք ակնկալվում էր բարձրաստիճան պաշտոնյաներից, սակայն 3 այդպես էլ չգտնվեց որևէ մեկը, որը կարձագանք էր, հա, կամ կզգուշացներ։ Ցավոք սրտի մենք ոչ միայն պարտվել ենք Արցախյան պատերազմում, կորցրել ենք տարածքներ, մեր փառապանց երիտասարդների կյանքեր, մենք կորցրել ենք այս պահին գոնե պետական կառավարում, պետություն եւ պետական իշխանություն։ Եվ այդ իշխանությունը ընդհանրապես ոչ միտեղ չի երևում, ոչ միայն այսպիսի քաղաքական գործընթացներում, այլև սահմանների պաշտպանության հարցում, անհետ կորածների հարցում, գերիների փոխանակման հարցում, այսինքն իշխանություն որպես այդպիսին այսօր Հայաստանում գոյություն չունի, կան մարդիկ, ովքեր պինդ գրկել են, սոսնձվել են ինչ-որ աթոռների, հանուն այդ իշխանության, հանուն նրա, որ ստանան փող, հանուն նրա, որ ստանան այդ իշխանության ինչ-որ բարիկներ, որոնք իրանց համար բարիկներ են, հա, եւ ամբողջությամբ մոռանալով ոչ միայն իրենց ճակատագրական պատասխանատվությունը հայ ժողովրդի առջև, այլ նաեւ պարզապես պարկեշտության, չգիտեմ, բարոյականության, ընդհանրապես մարդկային տեսք ունենալու բոլոր ուրեմն նշույլները։ Արդյունքում Ալիևին եւ Էրդողանին պատասխանում են վարչապետի խոսնակի մակարդակով, հա, Մանե Գևորքյանը փորձեց արձագանքել եւ նա ասել էր, որ այժմիական է դարձնում այդ նման հայտարարությունը, որ Արցախայության ինքնորոշման իրավունքը միջազգային ճանաչման գործընթացը պետք է շարունակել, որպես Արցախայության նկատմամբ ադրբեջանական ցեղասպան նոր նկարտումները կանխելու միջոց։ Տեսնում եք այս հնարավորությունը հիմա։ Նախ եւ առաջ տարօրինակ է, որ Նիկոլի վրա թքում է Ադրբեջանը, թքում է բարձբուն իմաստով Ալիևը, նրան ծաղրում են թշնամիները, բայց Նիկոլի միակ այսպես սևերուն գաղափարը պահպանել սեփական աթոռը եւ իր բոլոր ելույթները ուղղված են դրան։ Իր բոլոր ելույթներում նա բանավեճի մեջ է մտնում դիմության հետ, ասում է ինչ կտա հրաժարական, թե չի տա հրաժարական, ինչպես եղավ այդ հրաժարականը, հա, գիտեք ինչ, ապշելու է
թվում է, որ նա նրան հասկացրել են, որ ինքը իրավունք չունի Ալիևին պատասխան տալու, որովհետև այդ դեպքում, ինչպես գրեց իրավունք թերթ իր հումորային բաժնում, Ալիևը ցույց կտա դրամարկղային այդ կտրոնը Արցախի համար. Եվ այդ ծամր հումորի մեջ կա ոնց որ թե նաև ճշմարտության հատիկ, ի վերջո հակառակ դեպքում անհասկանալի է, որ այդ Ալիևի ծաղրի նվաստացման մեջ, այսպես զլողանալով այդ ամենի մեջ, Նիկոլ անգամ չի էլ փորձում գլուխը հանել այդ իրեն պատած այդ Ալիևի ծաղրանքից և ինչ որ պատասխան տալ, զարմանալի է։ Ոչ միայն չեն արձագանքում, չեն պատասխանում, այլ նաև երկխոսության հնարավորություններ են տեսնում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը ասում էր, որ պետք է որքան էլ դժվար լինի, փորձենք երկխոսել Ադրբեջանի հետ։ Մեկ այլ պատգամավոր Հայկ Գևորքյանը առաջարկում է, այսինքն ոգևորված նշում էր առևտրաշրջանառության հնարավորության մասին Ադրբեջանի հետ։ Այս պահին այս խոսակցությունները որքանով են տրամաբանության և ադեկվատության շրջանակում, երբ մենք դեռ ունենք գերիներ, դիակներ, որոնք դեռ հետ չեն վերադարձվել։ Գիտեք, խոսել ցեղասպան Ադրբեջանի հետ զոհերի 40-ը դուրս չեկած, հա, այս ավերակների, այս արյան և այս համատարած սուքի պայմաններում այդ ոճով, կամ նրանք հայ չեն, կամ հոգեկան հիվանդ են, կամ են նժդեի ասած հայ տականքն են, որը որ հայի տականքի նման երկրորդը չկա աշխարհում։ Բայց կա ևս մի բան, որը որ պետք է անպայման մենք ընդգծենք, դա այն է, որ նրանք դրա այդ արշավով, ադրբեջանալեզ, թրքասեր արշավով, որը որ նոր չէ իրանց համար, նրանք անդադար դրանով են զբաղված, բայց հիմա նրանք ցույց են տալիս, որ ըստ էության նրանց համար կատարվել է այն, ինչ որ պետք է կատարվեր։ Այսինքն նրանք նախապես գնում էին այս ամենին, նախապես գնում էին Արցախի հանձնմանը, նախապես, եւ կարծում եմ իրենք իրենց ծրագրերում ամբողջ Արցախի հանձնումն էր, եւ եթե չլներ Ռուսաստանի այդ շատ կտրուկ միջամտությունը, այդպես էլ կլիներ։ Եվ նրանց ծրագրում հետևյալն էր՝ հանձնել Արցախը և հետո ուրեմն այդ քիրվայություն անել թուրքերի ու ադրբեջանցիների հետ, հանել Ռուսաստանին այս տարածաշրջանից, ամբողջությամբ տրվել թուրքերին։ Հիմա իրենք, ինչ որ իրենք նախատեսել են, դա էլ ըստ էության անում են։ Նրանք բացահայտում են իրենց այդ ստոր քայլերը և բացահայտում են, որ նրանք ունեին այդպիսի ծրագիր։ Ի վերջո պարտությունը, այդ պարտությունը, գիտեք, բացատրել միայն նրանով Նիկոլի, ասենք, ապուշությամբ և իրա կնգա, ուրեմն ընդ խառնվելով, խանգարելով բունկերում, միայն դրանով չես կարող, որտեվ այնքան տարօրինակ բաներ կան, ինչու չգնաց բանակը ամբողջությամբ մասնակցելու կռվի, ինչու չկազմակերպեց նորմալ, ուրեմն, նոր ուժերի, ուրեմն, հավաքագրումը, ինչու նորմալ չկազմակերպեց պաշտպանությունը, ինչուների շարքը այնքան շատ է, որ ուրեմն դժվար է այսպես դա ամեն ինչը վերագրել, որ դե ապուշ էին, հիմար էին, գիժ էր, չգիտեմ, գիժ էին, ասենք, հա, սա մենակ գժի ու ապուշության ու կնգա խառը պատմությունների արդյունքը չի, սա պլանավորված Արցախը հանձնելու ծրագրի արդյունքն է։ Եվ իմ կարծիքով անպայման պետք է լինի տրիբունալ, և Նիկոլը
այդ բունկերում հայտնված իր տիկինը եւ այդ նիկոլական պատգամավորիկները, որոնք այսօր ոչ միայն անբարոյական դրսևորումներ են անում, այլ ծաղրում են սեփական ժողովրդի վիշտը։ Հասկանում եք, այսպես թքել սովորական քաղաքացու վրա, շարքային քաղաքացու վրա, որը որ մեկը երեխա է կորցրել, մեկը ամուսին, մեկը հաշմանդամ է դարձել, մյուսը տուն է կորցրել, եւ այլն, թքել սեփական քաղաքացիների վրա այս սկի պայմաններում, դա նորմալ, գիտեք, անգամ ադրբեջանցու երևի համար անսպասելի է այսպիսի պահվածքը հայ պատգամավորների, հայ ճակերտներով, որովհետև իրենք հայ չեն, դա մուտանտներ են, ինչ-որ մուտանտներ են, չգիտես ինչպես են սրանք աշխարհ եկել, ինչի արդյունքում, բայց սա անբացատրելի է։ Պարոն Բաբուխանյան, համաձայնեք, որ այս սա ամենը նորություն չէր, հա, դեռ տարիներ առաջ, 2 տարի առաջ, նույնիսկ 3 տարի առաջ Սիմ կուսակցությունը պայքարում էր հենց սորոսականների դեմ, այս նիկոլական թայֆայի դեմ եւ առհասարակ, հա, բազմաթիվ դատական գործեր կան մինչեւ այսօր ընթացող աղանդների դեմ, կյանքի խոսք, ԼԳԲՏ-ների դեմ եւ այլն։ Ինչու հնարավոր չէր նաև այն ժամանակ, հա, այս պայքարը ծավալել, որ չհասնեինք այսօրվան։ Եթե չեմ սխալվում, դուք Սիմ կուսակցությունը ըստ էության միակ քաղաքական ուժն էր, որ խոսում էր այդ մասին եւ պայքարում էր դեռ 2.5 տարի առաջ։ Եվ 2.5, եւ 5, եւ 10, եւ 20, այսինքն այդ ուղությունները անբարոյականության, ազգականության, ազգային արժեքների քանդման ուղությունները, նրանք մշտապես ըստեղության սովետական միության քայքայելուց հետո մշտապես մծվում էին, ներթափանցում էին Հայաստան եւ անընդհատ պետք էր դրանց դեմը առնել եւ աղանդավորությունը, հա, եւ այո, այսօր կյանքի խոսքի հետ գնում է դատական գործընթաց, և ԼԳԲՏ-ների այդ տարբեր տեսակի այդ կեղտի քարոզիչները, հա, նույնպես այսօր գնում են նրանց դեմ, մենք պայքարում ենք, և սորոսականները նույնպես այսօր մենք նրանց փորձում ենք դատարանով կարգի հրավիրել, և նույնպես դեպուտատիկները, այս խայտառակ անօրինական եւ հանցավոր ազգային ժողովի եւ նիկոլական ռեժիմի տարբեր իդեոլոգներ եւ այլ եւ այլ, այո, մենք դրանց դեմ պայքարում ենք ոչ միայն խոսքով, ոչ միայն մեր կուսակցության թերթ իրավունքը ամենօրյա թիրախավորման մեջ է պահում այդ հակազգային երևույթները, մենք պայքարում ենք նաև դատական համակարգով, մենք պայքարում ենք քաղաքական համակարգով եւ այլ։ Այսինքն Սիմ կուսակցության նպատակն է Հայաստանում թույլ չտալ ազգային արժեհամակարգի ոչնչացումը, թույլ չտալ, որպեսզի ծախու արարածները, որոնք ստանում են ստեղից ընդեղից կոպեկներ եւ կոպեկների համար ծախում են սեփական ազգը, ի վերջո դա բերեց այս կատաստրոֆային, այս կատաստրոֆան ծախու արարածների արարքների արդյունքներ։ Եվ մեր խնդիրը, այո, հայ ազգի ազգային արժեհամակարգի, իսկ դա եւ մշակույթն է, կրոնն է, մեր սուրբ եկեղեցին է, դա մեր մշակութային կոտողներն են, մեր բարոյականությունն է եւ այլ եւ այլ, այսինքն այդ ամենը մենք պետք է պահպանենք եւ փոխանցենք մեր հաջորդ սերունդներին։ Դրա քայքայումը, դրա ոչնչացումը, հայ ավանդական ընտանիքի ոչնչացումը, հայ ավանդույթների ոչնչացումը կբերի ազգի վերջնական եւ անդառնալի կորստի։ Տեսնում եք այդ փրկությունը հայրենիքի փրկության շարժման շրջանակում։ Ինչ վերաբերում է այդ շարժման, ապա սկզնական շրջանում, երբ որ կային 17 կուսակցություններ, մենք այդ ֆորմատի մեջ էինք, համագործակցում էինք, եւ այն հիմնական նպատակը, որը դրված էր Նիկոլի հերացում, հա, մենք իհարկե դրան աջակցում ենք, մենք պահանջում ենք, եւ պետք է ասեմ, որ մենք պահանջում ենք ավելի շուտ, քան թե մնացածը, որովհետեւ մենք դրա մասին պաշտոնական հայտարարություն ենք արել դեռ մինչեւ պատերազմը սեպտեմբերի 18-ին Սիմ կուսակցության
ներկայացուցիչների խորհրդի նիստում ենք արդեն տեսնելով, որ գործը գնում է դեպի պատերազմ, գործը գնում է դեպի տապալում, դեպի կատաստրոֆա, արդեն սեպտեմբերի 18-ին մենք հայտարարեցինք Նիկոլի հրաժարականի պահանջը։ Հա, ինչ վերաբերում է այս վերջի փուլում, տեսեք, այդ 3 փուլ կա։ Առաջի փուլը դա պատերազմի ընթացքում էր, երբ որ մենք փորձում էինք փրկել իրավիճակը։ Դրա համար այո, բոլոր այդ կուսակցությունները առաջարկում են ստեղծել օպերատիվ մի մարմին, որով այդ օպերատիվ մարմինը կարողանա կարգավորել պատերազմական հենց հարցերը։ Իհարկե դա թույլ չտրվեց, որովհետև ասեցին, նպատակը այլ էր, նպատակը ոչ թե փրկել պատերազմում ուրեմն իրավիճակը, փրկել հողերը, անցնել հակագրոհի, այլ հակառակներ, այս իշխանության նպատակը հանձնելն էր։ Երկրորդ փուլը դա ետ պատերազմյան վիճակն էր, երբ որ արդեն ըստ այդ համաձայնագրի հանձնվում էին այն տարածքները, որտեղ դեռ հայկական զորքերն էին, հա, Լաչինը, Քարվաճառը եւ այլն, ԱԿՆ-ը, դա լավ արդյոք դեկտեմբերի 1-ին, դուք գիտեք, վերջին, այսպես ասած, մեր զորամիավորումները դուրս եկան ցավոք սրտի այդ տարածքներից։ Եվ երրորդը, հիմա նոր փուլ է սկսվել, սա արդեն քաղաքական պայքարի փուլ է, ինչ որտեղ նախընտրական արդեն Երուսաղեմի մենք նկատում ենք էլեմենտներ, որտեղ տարբեր կուսակցություններ կան, տարբեր կուսակցությունների միավորումներ առաջարկում են իրենց տեխնացուներին որպես վարչապետի, եւ ինք կարծիքով դա մի քիչ վաղաժամ է, ֆալս ստարտ է, որովհետեւ առաջի խնդիրը Նիկոլը պետք է հեռանա, երկրորդ խնդիրը ինչպես պետք է հեռանա, դա բավականին լուրջ խնդիր է, եւ մենք պետք է հասկանանք դա, օրինակ այդ կուսակցությունները, մենք մասնակից չենք այդ կուսակցությունների հիմիկվա աշխատանքին, մենք ինքներս աջակցում ենք Նիկոլի հրաժարականին, պահանջում ենք դա, աջակցում ենք, որ դա լինի, բայց այդ նեղ ֆորմատով մենք որոշումներ չենք ընդունում, այդ թվում վարչապետի տեխնացու եւ այլն, մենք դրան մասնակից չենք, մենք գտնում ենք, որ իրենց քարտեզ այդ, որտեղ առաջարկում են ճանապարհային քարտեզ, հիմա ուրեմն հանել Նիկոլին, մի տարի հետո լուծարել Նիկոլական ազգային ժողովը, մեզ համար ընդունելի չէ, որովհետև Նիկոլական ազգային ժողովը դա անբարոյական, հակահայկական, դավաճանական եւ անօրինական ինքնակոչ մարմին է, ինքնակոչ մարմին է, եւ այդ մարմինը նույնպես Նիկոլի հետ պետք է հեռանա։ Պարոն Բաբուխյան, կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը այս շաբաթ ասաց, որ իր հրաժարականն են պահանջում եւ ոչ թե արտահերտ ընտրություններ, որովհետեւ քաղաքական ուժերը վստահ չեն, որ նույնիսկ շեմը կհաղթահարեն եւ կհայտնվեն ազգային ժողովում։ Ինչ կասեք այս մասին։ Կարծում եմ Նիկոլը փոխանակ այդպիսի անիմաստ դատարկ խոսակցություններ վարելու, թող մտածեր ավելի լավ է մեր սահմանների մասին, թող մտածեր գերիների փոխանակման մասին եւ այլն։ Ինչ վերաբերում է հաղթահարի, ով ինչ չի հաղթահարի, դե Նիկոլ, այդ դեպքում դուրս արի քո պաշտոնից առանց ցնցումների, մենք միևնույն է, դու արդեն նստած ես այդտեղ, դու քո աթոռից բացի ոչ մի բան ուրիշ չես կառավարում ես երկրում, դուրս արի, դուց արենք ազգային ժողովը, անցնենք ընտրությունների, ով որ ուժը ինչ կհաղթարի, ժողովրդը այս անգամ կարծում եմ էլ չի սխալվի, ինչպես սխալվեց Նիկոլի դեպքում, հավատալով ժողովրդ ասելով է, ժողովրդի ընդամենը 30%-ն է Նիկոլին ձեն տվել, ասում է ժողովուր, ժողովրդի 30%-ն է իրեն ձեն տվել, 70%-ը Նիկոլին չի աջակցել, բայց ժողովրդի որոշելիքն է, այս անգամ այդ 30%-ը այն ակտիվ 30%-ներ ձայն տվեց, բերեց իշխանության մարդկանց, ովքեր հասցրեցին այս աղետին, կարծում եմ սա դասեղավ նաև բոլորի համար։
Նիկոլ Փաշինյանը նաև արժանապատվությունից հայտարարեց, որ չի բացառում բանակցությունները ընդդիմության հետ, որոշ ընդդիմադիր ուժերի հետ, սա նշանակում է, որ ինչ-որ ստվերային գործարքներ կլինեն իշխանության եւ ընդդիմության միջեւ, թե այնուամենայնիվ չի ստացվի։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը նշեց, որ պատրաստ է այդ բանակցություններին, միայն թե մեկ պայմանով, որ վերջնագրերով, այսպես ասած, չլինեն, հա, նույն իր հրաժարականի պահանջ եւ այլն։ Ինչ վերաբերում վերջնագրերին, լավ կներ Նիկոլը դա Ալիևին ասեր։ Այդ ու Ալիևին ասի վերջնագրերով, մեր հետ չխոսած, կամ այն ժամանակ, երբ որ Ալիև վերջնագրերով խոսում էր, կարողանար պատասխան տալ։ Ինչ վերաբերում է բանակցություններին ստվերային, ինչպես դուք ասեցի, գիտեք, ինչ քաղաքականության մեջ ստվերային բանակցությունները շատ տարածված երևույթ է եւ անընդհատ ինչ-որ բաներ են լինում, ինչ-որ պրոցեսներ, բայց կարծում եմ, որ հիմա այն պահը չէ, որ Հայաստանում քաղաքական ուժերը պետք է գնան ստվերային բանակցությունների։ Դա այս մեր զոհերի ֆոնի վրա, այս կորուստների ֆոնի վրա, այս ողբերգության ֆոնի վրա, երբ որ դա է մտնոլորտը երկրում, գնան ստվերային բանակցությունների անբարո կլինի։ Կարծում եմ պետք է լինեն բաց բանակցություններ, բաց թափանցիկ, մեր ժողովուրդը տեսնի այդ բանակցությունները։ Եվ բանակցությունները պետք է վերաբերեն այն հարցին, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը փոխանցում իշխանությունը, փոխանցում իշխանությունը այն ուժերին, որոնց կընտրի ժողովուրդը, որոնց կընտրի ժողովուրդը։ Յուրաքանչյուրը կներկայացնի իր ծրագիրը, այ Ռազգեն Մանուկյանը 3 թե 3 4 արդեն ներկայացրեց մի ծրագիր, մենք կներկայացնենք մերը, երրորդը, հաջորդ, և ուրեմն ժողովուրդը կընտրի։ Այ բանակցությունները պետք է վերաբերվեն հենց այս հարցին, ինչպես ենք մենք փոխանցում իշխանությունը ժողովրդի կողմից ընտրված իշխանություններին։ Եթե ժողովուրդը նորից ընտրի Նիկոլին, ու ընդ շարունակի Նիկոլը, եթե ինքնաբավ ժողովրդի անունից ախոսում ժողովուրդ, կընտրեն ուրիշին, թող ընտրեն, կարևորը ազատ ընտրություններ լինեն, եւ մենք ձևավորենք այնպիսի իշխանություն, որը առաջինը նախ լինի չվարկաբեկված, այդքան չլինի պարտված, չմեղադրվի դավաճանության մեջ, որը վերականգնի հայ ժողովրդի մեջ հույսը մեր երկրի վաղվա օրվա վերաբերյալ։ Հասկանում եք, այսօր ժողովրդի հույսը վաղվա օրվա վերաբերյալ մարած է, մարած է, մարդիկ չգիտեն ինչպիսին են իրենց վաղվա օրը, ինչպես են նրանք ապրելու, կլինի նոր պատերազմ, թե չէ, նոր այդ հայտարարություններից հետո խիստ անհանգստացած են մարդիկ, խիստ կորցրել են հույսը շատ անգամ, այդ հույսը պետք է վերականգնել, հույսը պետք է վերականգնել, պետք է ձևավորել այնպիսի երկիր, որի իշխանությունը այդ հույսի փարոսը ցույց տալով տանում է ժողովրդին դեպի այդ հույսի փարոսը։ Հիմա սա մեկ, երկրորդը բանակցությունները իսկապես կարևոր են, պետք է սկսել այդ բանակցությունները շատ արագ, շատ արագ, որովհետև զուգահեռաբար պետք է այս բոլոր ոստիկանները, որ այստեղ կան, չգիտեմ, իշխանավոր այդ դեպուտատներին միած շարքով, պետք է մենք էլ որպես ընդդիմություն պատրաստ ենք, պետք է մենք գնանք մեր սահմանները, պետք է գնալ սահմանները, սահմաններում խայտառակ վիճակ է, այսօր թուրքը առանց պատերազմի, առանց ինչ-որ մի թղթի, ինքն է գծում սահմանները, օգտվելով նրանից, որ Նիկոլ չկա, չկա Նիկոլ, չկա Նիկոլական իշխանություն, նրան գտնվում են խորը, այսպես ասած, մանտրաժի, այսպես ասենք, մեջ, եւ ի վիճակի չեն ընդհանրապես ոչ բան անել։ Դրա համար եթե պետք է, ես նորից եմ ասում, մենք իշխանությունները եւ ընդդիմությունը պատրաստ ենք սկսել բանակցություններ իշխանության տրանսֆորմացիայի վերաբերյալ, եւ զուգահեռաբար պատրաստ ենք սահմաններում սահմանել կարգ ու կանոն, թող յուրաքանչյուրին տրվի իր լիազորությունը եւ իր պատասխանատվության բաժինը, մենք գնանք սահմաններում հարցերը լուծենք։ Իհարկե դրա համար պետք են լիազորություններ, պետք են նաեւ ուժային ինչ-որ աջակցություն։
Պարոն Ոխայան, դուք անդրադարձաք Վազգեն Մանուկյանի ներկայացրած տեսլականին, հետարկել ձեր կարծիքը առհասարակ նրա ծրագրի վերաբերյալ, եւ նա այդ շարքում ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ, որ ասելով Ռուսաստանը մեր բարենպաստ պարտներն է, ինչ է նշանակում սա ձեր կարծիքով։ Այո, կար այդպիսի հայտարարություն եւ նախ ասեմ, որ մենք բոլոր ծրագրերին, որոնք ուղված չեն հայ ազգային մտածելակերպի, ազգային արժեհամակարգի դեմ, հայ ինքնությունը ոչնչացնելու դեմ, մենք բոլոր ծրագրերը ծրագրերին վերաբերում ենք հարգանքով եւ պատրաստ ենք դրանք քննարկել, դրանց շուրջ բանավիճել եւ Վազգեն Մանուկյանն ունի իր ծրագիրը, հավանաբար այդ ծրագիրը հաստատված է նաեւ այն կուսակցությունների հետ, կարծեմ 15 դեն հիմա։ Մենք ունենք մեր ծրագրերը։ Մեր համար Ռուսաստանը ոչ թե բարենպաստ պարտներ է, այլ մեր համար Ռուսաստանը միակ ռազմավարական դաշնակից է, որի հետ մենք պետք է ձևավորենք նոր միություն, նոր քաղաքական միություն։ Նոր քաղաքական միությունը կլինի հայ ժողովրդի ապագայային փարոսը, որի մասին ես նոր ասում եմ ես։ Նոր միությունը Ռուսաստանի հետ կբերի հայ ժողովրդի համար ապահովություն, անվտանգության զգացողություն իր սեփական հայրենիքում, անվտանգ զարգանալու, երեխաներ մեծացնելու, մշակույթ, գիտություն, կրթություն կառուցելու, տնտեսություն կառուցելու, փող ներդնելու երաշխիքը, Ցավոք սրտի մենք այսօր առաջնային խնդիրը որ ունենք, դա ապահովության խնդիրն է։ Այսօր ոչ տնտեսությունն է, ոչ, չգիտեմ, ինչ-որ հումանիտար հարցեր են, հա, դա ապահովությունն է մեր երկրի, մեր ժողովրդի, մեր երեխաների։ Ուրեմն այդ ապահովության հարցը լուծելու կա մեկ տարբերակ, ընդամենը մեկ, այսօր կա մեկ տարբերակ, դա Ռուսաստանի հետ քաղաքական միություն ձևավորելն է, եւ որը մենք կոչում ենք նոր միություն Ռուսաստանի հետ։ Սա է մեր մոտեցումը այդ հարցին։ Այսօր, երբ որ շատ ողբերգական իրադարձություններից հետո մենք կորցրեցինք մինչ այդ 30 տարվա զարգացման մեր տեսլականը, դա այլ իրավիճակ է այսօր, քան կար մինչև պատերազմը։ Մինչև պատերազմը մենք հույս ունենք, որ այո, մենք ունենք բանակ, որը որ կարողանա լուծել հարցը, մենք ունենք քաղաքական կառուցվածք, պետական կառուցվածք, որը որ կապահովի մեր անվտանգությունը եւ այլ եւ այլ։ Հիմա փոխվել է իրավիճակը, փոխվել են սահմանները, փոխել են եւ ապահովության վերաբերյալ չափորիչները, փոխվել է թշնամիների տոնը, տոնայնությունը խոսալու, փոխվել են թշնամիների ձգտումները, թե առաջ իրենք ասում էին Ղարաբաղ, հիմա ասում են Երևան, փոխվել է թշնամիների որակը, Թուրքիան եթե առաջներում ասես փորձում էր իրեն պահել ճիշտ է շատ քաղաքակիրթ երկրի նման, այսօր ինքը խոսում է ցեղասպանների անուններն է տալիս, հա, այսինքն մեզ զգուշացնում է, որ մենք գնում ենք դեպի ցեղասպանություն, հայեր պարզ ասում են։ Հիմա հայ ժողովուրդը, եթե նախկին եւ ներկա դժբախտություններից եւ կատաստրոֆաներից իսկապես մենք դաս քաղենք, ինչի մասին մենք շատ ենք ասում, ժողովուրդ, զգուշ եղեք, Ռուսաստանից հեռանալը, Ռուսաստանի հետ պորոտախոս ձևով դրսևորելը, թող Լավրովը գա ադապտացվի մեզ, մենք հավասար ենք, առանց մեզ ռուսները չեն կարա, չգիտեմ, մի խոսքով այդ պորոտախոս, այդ դատարկ, վնասակար, այսպես կոչված հայնասերների պորոտախոսությունը բերեց, հասցրեց սրան։ Դրա համար այսօր պետք է մենք կատարենք որոշում։
Հիմա նայեք, տեսեք, կան մարդիկ, ովքեր ասում են, որ բերեք բազմավեկտոր, ոնց որ միջև այս է բազմավեկտոր Հայաստան, հա, 2013 թվականին ստորագրում ենք ԵԱՏՄ, ինչ այդ ստորագրում ենք ՀԱՊ, 17 թվականին ստորագրում ենք Եվրոպայի հետ, Եվրամիության հետ ասոցացման պայմանագիր, բազմավեկտոր, այսպես ասենք, հա, եւ ուրեմն բոլորի հետ ուզում ենք լավ լինել, այդ մի տարբերակ է, եւ ես այնպես եմ հասկանում, որ այդ 15 կուսակցությունների մոտ սա այդ առաջարկությունն է, բայց իմ կարծիքով դրա գնացքը արդեն գնաց։ Գնաց, որովհետև այսօր աշխարհը տրանսֆորմացվել է լրիվ այլ իրավիճակի մեջ։ Այլ իրավիճակը այն է, որ գերտերությունների միջև հարաբերությունները կատաստրոֆիկ ձևով լարված են։ Թուրքիան արդեն վեր է աճել սովորական տարածաշրջանային պետությունից, տարածաշրջանային կամ ազդեցիկ պետությունից, եւ նա արդեն քայլ է անում դեպի գերտերության որոշակի էլեմենտներ է փորձում ինքը իրեն վերագրել, հա, նա արդեն ուզում է տիրել աշխարհի զգալի մասին, զգալի մասը ուզում է ենթարկեցնել իրեն, դա եւ թուրքական աշխարհն, իսլամական աշխարհն է, եւ իրավիճակը փոխվել է։ Այս իրավիճակում մենք պետք է հասկանանք, որ փորձը եւ այս մի ամսվա, հա, եւ վերջի 100 տարվա եւ վերջի 200 տարվա փորձը ցույց տվեց, որ միակ լուծումը դա Ռուսաստանի հետ սերտագույն հարաբերություններն են։ Ես չի նշանակում, որ այլ պետությունների հետ մենք չպետք է ունենանք հարաբերություններ, բայց այլ պետությունների հետ մեր հարաբերությունները պետք է պայմանավորված լինեն Ռուսաստանի հետ մեր համատեղ այդ ընդհանուր միության մեջ լինելով։ Այսինքն, ով որ համատեղ այդ մեր միությանը Ռուսաստանի հետ դեմ չի, ով որ դրա դեմ քայլեր չի կատարում, այո, նրանց հետ մենք կարող ենք ունենալ հարաբերություններ, բայց եթե մի ուժ այդ միության դեմ է, Ռուսաստանին դեմ է, մենք որպես վստահելի պետք է լինենք որպես դաշնակից։ Եմ մենք պետք է մեր դաշնակցային հարաբերությունները պահենք։ Այնպես ինչպես այսօր վերջին պահին Ռուսաստանը եկավ եւ փրկեց Արցախի բուն ընդլղիմի, այսպես ասենք, լղիմի, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանների մեծ մասը։ Մեծ մասը փրկեց եւ այդտեղ ապրող ժողովրդին։ Եվ փրկեց Զանգեզուրը, փրկեց Սյունիքը, հա՞։ Մենք պետք է հասկանանք եւ գնահատենք դա։ Երախտամոռ ժողովուրդները, երախտագիտության զգացումից զրկված ժողովուրդները դուրս են գալիս քաղաքական ասպարեզից։ Ժամանակ առ ժամանակ նման դեպքեր լինում են։ Պարոն Մովխան, այ խոսում ենք ժողովրդի մասին, սակայն վերջերս բավական հետաքրքիր, հա, ձևակերպումներ կան։ Օրինակ, իմ քայլական падգամավորներից մեկը ասում է, որ կաթողիկոսները ժողովուրդ չեն, հա։ Իսկ Նիկոլ Փաշինյանի կարծիքով դա ընդհանեն իրենց կարծիքն է, միջտեղ երկու կաթողիկոս են նույնիսկ պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, երկրի նախագահն է պահանջում, մել չասեմ, որ մտավորականություն, պետ համասանիգի խորհուրդ, գրեթե բոլոր շերտերը, հա, հասարակության։ Ի վերջո, ո՞ր ժողովուրդը պետք է պահանջի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որ հասկանան, որ նրանք են ժողովուրդ եւ պետք է հրաժարականը տալ։ Ակնհայտ է, որ այսօր ամբողջ ժողովուրդը, բացառությամբ ուծում է 5% կամ 10%-ի, բայց ժողովրդի ճնշող մեծամասնությունը, ժողովրդի ճնշող մեծամասնության ինստիտուտները, ինչպիսին է մեր առաքելական եկեղեցին, ժողովրդի ինտելիգենցիան, ինչպիսին է մեր բուհերը, հա, կամ ստեղծագործական միությունները, պահանջում են, եւ չպահանջնել Նիկոլը չի կարող կառավարել, չի կարող կառավարել, որովհետեւ մարդկանց համար արդեն պարզ է իրեությունը։ Իսկ երբ որ նրանք խոսում են կաթողիկոսները ժողովուրդ չեն եւ այլ, ես ասացի, որ առաքելական եկեղեցու ոչնչացումը եղել է նիկոլականների հիմնական եւ առաջնային նպատակներից մեկը, որպես հայ ազգի ինքնության ոչնչացում։
Դրա համար այսօր Նիկոլականներին եւ Նիկոլին ով է պահում կյանքի խոսքաղանդը։ Կյանքի խոսքաղանդը պահում է Նիկոլին եւ իր այդ Նիկոլիկներին, հա։ Կա մեծամասնություն, որոնք հայ են եւ որոնք չեն ծախվում ոչ մեկին։ Հա։ Եվ նրանց կարելի է խափել, այդ մարդկանց խափել են։ Խափել են, որովհետեւ մեր ժողովրդերը մի քիչ միամտացել էր, մյուս կողմից երի մի քիչ չարացել էր, մյուս կողմից երի մի քիչ, չգիտեմ, նախանձներ մտել մեր ժողովրդի մեջ, թե ինչ, կարողացան խափել։ Այսօր այդ մարդկանց մեծ մասը սթափվել է։ Եվ այսօր այդ մարդիկ պահանջում են Նիկոլ, բանա, հեռացիր։ Հիմա զարմանալի է, ձեր թվարկած շարքում պարզապես զարմանալի էր նախագահի անունը, որ դուք տվեցիք, որովհետև նախագահը չպետք է պահանջի հեռանալ։ Նախագահը միջի այդ պետք է ժամանակին զբաղվեր իր սահմանադրական պարտականություններով, որպես սահմանադրության երաշխավոր։ Պետք է կանխեր Նիկոլի կողմից հակասահմանադրական գործողություններ, այդ թվում իշխանության յուրացում, դատարանների ոչնչացում եւ այլ եւ այլն։ Եվ ի վերջո պետք է ոչ թե մամուլից տեղեկանար, ինչ է կատարվում Արցախյան պատերազմի առումով, այլ լիներ այդ կնգափոխարեն, բանի, Նիկոլի կնգափոխարեն, նա պետք է գնար շտաբում լիներ։ Նա պետք է լիներ շտաբում։ Հա։ Բայց ինչ էր անում նա, նա տարօրինակ հայտարարություններ է անում, որ թույլ չտանք հանգարց Ադրբեջանի նավթի արտահանումը նավթամուղով, ուրեմն հանգարց խափանվի։ Հա։ Այստեղ հարց է ցակում, իսկ եթե մի երկրի նախագահը մտահոգված է թշնամի երկրի արտահանումը ապահովելով, սա ի՞նչ է։ Հետևաբար երևի թե ոչ թե նա պետք է պահանջի հրաժարական, այլ ինքը հրաժարական տա, իսկ իր այդ մտահոգությունների, իր այդ գործողությունների եւ իր անգործության վերաբերյալ դա էլ քննելու եւ հասկանալու առիթ է։ Այդպես որ ինչ որ դուք թվարկեցիք, դա այդ շատ կարեւորագույն ազգային ինստիտուտներ են, նրանց պահանջը պետք է կատարվի, Նիկոլը պետք է գնա օր առաջ անցնցում, այո, բանակցություններով։ Եվ իսկ ինչ վերաբերում է նախագահին, նա էլ պետք է գնա։ Եվ նախագահ, եւ ազգային ժողովը, եւ անձամբ Նիկոլը։ Շնորհակալ եմ։